Բարև ձեզ, JavaScript ծրագրավորման լեզվի մեջ կա մի հատ object, որը կոչվում է math, math object, որին ուրեմն կցած են տարբեր ֆունկցիաներ, որոնք որ հնարավորություն են տալիս որոշ մաթեմատիկական գործողություններ անել։ Կարծում եմ միտքը եկել է Java-ից, որտեվ Java ծրագրավորման լեզուն, որը լրիվ իհարկե ուրիշ լեզու է, նաև ունի մի հատ math object, որին կցած են մաթեմատիկական ֆունկցիաներ։ Okay, ինչ տիպի ուրեմն ֆունկցիաներ կան, դե ամենահեշտ վարիանտը, ինչպես կարելի է դա գտնել, գրում ենք JavaScript math API։ Ստեղ ուրեմն սխում ենք հենց առաջինի վրա եւ ահա խնդրեմ տեսնում ենք լիքը ֆունկցիաներ, որի մասին կարելի է կարդալ, օրինակներ նայել եւ այլն։ Եկեք ուրեմն խոսանք ուղղակի ընդհանրապես մի քանիսի մասին, որոնցից մեկը կոչվում է round։ Այսինքն կլորացնել։ Ինքը ինչ է անում, այսինքն եթե մենք math.round անենք ինչ որ մի ոչ ամբողջական թիվ, ասենք թե 3.4, հա, եւ սա alert կանենք, ինքը սա կկլորացնի։ Հիմա քանի որ 4-ը ավելի քիչ է քան 5, ինքը պետքա կլորացի դեպի ներքև, չէ՞, այսինքն մենք կստանանք 3, այո։ Իսկ եթե 4-ը կամ 5-ը կամ 6 կամ 7 կամ 8 կամ 9-ը, նո ասենք թե 9-ը, ինչու՞ չէ, սա կկլորացնի դեպի վեր, չէ՞, կստանանք 4, շատ բարձ։ Հիմա նաև կան երկու եւս կլորացրող ֆունկցիաներ, որոնք որ կոնկրետ կլորացնում են կամ վերև, կամ դեպի ներքև։ Կա floor, որը թարգմանվում է հատակ, հա, որը կլորացվում է դեպի ներքև, այսինքն նույնիսկ եթե տանք 3.9, եթե կանչենք floor, նա կկլորացնի դեպի վայր, դեպի ներքև ու կտա 3։ Կա հակառակը, այսինքն մենք կարող ենք 3.1 տանք, բայց գրենք ceil, ceiling, այսինքն առաստաղ, հա, նա կլորացնում է դեպի վեր, եւ հետեւաբար մենք կստանանք, ահա, խնդրեմ 4, okay, ուրեմն round, որը ընդհանրապես կլորացնում է ըստ ու կեսից ավելի քիչ, թե ավելի մեծ, հա, տենց ստանդարտ օրենքներով, այսպես ասած, կա floor, որը միշտ կլորացնում է դեպի ներքև, եւ ceil, որը կլորացնում է միշտ միայն դեպի վերև։ Ուրիշ ինչ կա։ Կա ուրեմն ֆունկցիա min կամ max։ Դա ոնց է աշխատում։ Ուրեմն math.min, min, այսինքն minimum, հա։ Իրեն տալիս ենք ինչ-որ թվեր, ասենք 7, 10, իգնամ 20 եւ 3։ Եվ նա ուրեմն վերադարձնում է ամենափոքր թիվը, հա։ Այսինքն եթե run անենք սա, ահա խնդրեմ, ամենափոքր թիվը դա է։ Եվ բնականաբար կա հակառակ ֆունկցիան max, որը տալիս է ամենամեծ թիվը, ինչ որ տրված քանակի, այսինքն ստա եթե հիմա անենք max, աշխատացնենք, ահա ասում է, որ 20-ը ամենամեծ թիվն է տրված արգյումենտներին, հա։ Այսինքն մենք իրեն տալիս ենք լիքը տարբեր թվեր եւ ինքը գտնում է ամենամեծ թիվը, օքեյ, այդ տրված թվերից։ Օքեյ, ուրիշ ինչ կա, կա pow։ Pow, ասենքն երբ որ ասենք թե 2-ը 3-ի ենք բարձացնում, այսինքն 2 անգամ 2 անգամ 2, 2 անգամ 2 եղավ 4, անգամ 2 եղավ 8, տեսնենք ճիշտ է աշխատում, այո, ճիշտ է աշխատում, ահա, խնդրեմ, դա էլ կա, եւ կա մի հատ էլ ֆունկցիա, որը բավականին հաճախ է օգտագործվում, կոչվում է random։ Ինքը գտնում է որևէ թիվ, որը 0-ից մի քիչ միջև 1, հա, այդ սահմանի մեջ։ Ինչ որ random թիվը, թիվը generate-ացնում, հա։ Միշտ ինչ որ նույն թիվ, այսինքն ամեն անգամ մենք իրեն կանչենք, մի րոպե, նայեք, random, եթե ուղղակի math.random ներդրություն, math get random, ինչու, որտեվ math-ին է կցած, ուրեմն այս բանալին, որը հղված է այն ֆունկցիային, որը այդ գործողությունը անում է։ Եթե հիմա սա աշխատացնենք, ահա կստանանք ինչ որ խառը թիվ, որը 0-ից միջև 1, հա, այդ սահմանի մեջ է։ 1 չհասած, հա, միջև 1 չի հասնում, 0-ից միջև 1։ Եկեք հստակ, ուրեմն JavaScript math API, ստեղ եթե ուրեմն մտնենք ստեղ եւ գտնենք random, ահա, հեսա random-ը click and անում եւ կարդում ենք function that returns floating point blah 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 less than 1 inclusive of 0 but not 1, այսինքն ինքը 0 կարող է վերադարձնի, բայց երբեք 1 չի կարող, ինքը միջև 1 է վերադարձնում, հա, inclusive նշանակում է իրանել են, նաեւ ինքն է ներգրաված այդ արդյունքի մեջ, այսինքն 0-ն կարող է վերադարձվի, բայց 1-ը չէ, միջև 1-ը,
Հա, inclusive-ը 0-ն է, exclusive կամ ոչ օգտագործվող 1-ն է։ 0-ից միջև որևէ թիվ, որը 1-ից քիչ է։ Okay, inclusive 0 but not 1. Cool. Okay, այսինքն իսկ հիմա եթե մենք ուզում ենք ինչ-որ մի թիվ գտնենք, որը ասենք թե 1-ից միջև ինչ-որ մի թիվ է, հա, ինչպես դա կարող ենք անենք։ Դե պատկերացեք, ուզում ենք ասենք 1-ից միջև 10։ Okay, այսինքն ուզում ենք վերադասնենք կամ 2, կամ 3, կամ 5, կամ 8, կամ 7, այտենց մի բան, ինչպես դա կարող ենք անենք։ Դե եկեք փորձենք ընդամենը սա բազմապատկենք 10-ով։ Okay, տեսնենք ինչ կստանանք։ Okay, տեսանք 4 ու տտտտտտ, okay? Էլի աշխատացնենք 5 ու տտտտտ, հա? Էլի աշխատացնենք, հիմա 1 ու պապապապապա, ահա։ Հիմա ինչ կարող ենք անենք։ Կարող ենք այս արդյունքի արդյունքը կլորացնենք դեպի ներքև, այսպես math.floor։ Հիմա ինչ կստանանք։ 1, okay, cool, էլի աշխատացնենք, 6, okay, cool, 3 եւ այլն եւ այլն, ահա։ Իսկ հիմա եթե այս արդյունքին սա կտա մեզ, ուրեմն քանի որ մենք կլորացնում ենք դեպի ներքև, սա կտա մեզ 0-ից 9, բայց մեզ պետք է 1-ից 10, չէ՞, նենց որ մենք ընդհանրապես անում ենք +1, ահա։ Խնդրեմ, հիմա եթե աշխատացնենք, ստանում ենք 3, էլի աշխատացնենք, ստանում ենք 5։ Գիտեք ինչ, եկեք մի հատ loop գրենք ու ասենք 20 անգամ սա կանչենք ու տեսնենք ինչ արդյունք կտա։ Ուրեմն for let I is less than 20, let's I is equal to 0, I is less than 20, I plus plus, ահա, ինչ որ sense մի բան, եկեք աշխատացնենք, սա բրթենք ներս, սա աշխատացնենք, okay, 3, 1, 6, 7, 7, 10, 10, տեսակ, ասենք 1-ից միջև 10, 6, 10, 7, 5, 1, 1, 4, 10, 2, 5, այո, այո, բոլոր թվերը, ուրեմն 20 հատ է, ինչ շատ է, կարող շատ շատ այսինք։ Okay, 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 ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է, այսինքն բոլոր այս թվերը ամբողջական թվեր են, որոնք որ 1-ից միջև 10 են, հա, որտեղ որ 1-ը եւ 10-ը իր մեջն է։ Այդքան բան, այսինքն ինչ է ստացվում, որ math-ը մի object է, որին կպած են կամ կծած են տարբեր ֆունկցիաներ, այդ ֆունկցիաների ցուցակը մենք կարող ենք ստանանք Google-ից հասցնելով, հա, ուղղակի գրում եք JavaScript math API, խնդրեմ, կարողացեք օգտագործել այս ֆունկցիաները, շատ հարմար են, եւ նաեւ տեսեք ուրիշ ինչ ֆունկցիաներ կան, որ ու փորձեք հիշել նրանց, որպեսզի ապագայում երբ որ ինչ-որ խնդիր լինի ու ձեզ ինչ-որ գործողություն պետք է անել, գիշեք, օ, մի րոպե, մի հատ ֆունկցիա կա math-ում, որ մենք կարող ենք օգտագործենք, հա։ Եվ այսպես, երբ որ դուք սկսեք արդեն հիշել, ասենք string-ը ինչ ֆունկցիաներ ունի, զանգվածը ինչ ֆունկցիաներ ունի, հա, մաթեմատիկական ինչ ֆունկցիաներ կան, արդեն կսկսեք ոնց որ ավելացնել ձեր գիտողությունը, գիտելիքները, թե ինչպես կարելի է ինչ-որ խնդիրը լուծել, հա, առանց ինքնուրույն նստել ու 0-ից բոլոր այդ ֆունկցիաները գրել։ Կարող ենք մենք գրել, բայց դե բարձր ժամանակ կծախսենք դրա վրա։ Հուսով դա բարձր, շուտով կհանդիպենք։ Բարև ջան։